Բարև ձեզ, Երևան Today-ի հարցազրույցի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայաստան Դաշինքի պատգամավորի թեկնածու Բորիս Մուրազին։ Բարև ձեզ, պարոն Մուրազի, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի։ Հունիսի 14-ին երեկ ԿՀ-ն ամփոփեց ընտրությունները, փաստացի ԲՀԿ-ին թողնելով խորհրդարանից դուրս։ Խորհրդարան են անցնում երեք ուժ՝ ՔՊ-ն, Ուժեղ Հայաստանը եւ Հայաստան Դաշինքը։ Ձեզ համար սպասելի էր նման իրավիճակի նման ելքը եւ ընդհանրապես ինչպես կգնահատեք այս արդյունքները։ Գիտեք, արդյունքների մասով իհարկե ավելի այլ ակնկալիքներ կային։ Դուք երևի թե ֆիքսել եք, որ բոլոր հիմնական սպիկերներն ասում են, որ հավաքական ընդդիմությունը հաղթելու շանս ունի, այսինքն չկար որևէ ուժ, որը 50 պլյուս ունի։ Ընդ որում դա իմ հրապարակային բոլոր խոսքերում, ելույթներում եղել է այդ փաստը եւ ըստ էության այդ վերլուծությունը հաստատվեց, որևէ ուժ 50 պլյուս չունի, այդ թվում նաեւ քաղաքացիական պայմանագիրը։ Սա մի կողմից խոսում է վստահության ճգնաժամի մասին ընդհանուր քաղաքական համակարգի նկատմամբ, մյուս կողմից անկախ նրանից, որ հավաքական ընդդիմությունը արձանագրված արդյունքներով չի հաղթել, ես ասում արձանագրված, որովհետև այդ արդյունքների վերաբերյալ կա անվստահություն, հա, օբյեկտիվ անվստահություն։ Արձանագրված արդյունքներով ընդդիմությունը չի հաղթել, բայց միևնույն ժամանակ արձանագրված արդյունքները ցույց են տալիս, որ Նիկոլ Փաշինյանը այլևս չունի հանրության մեծ մասի աջակցությունը, անգամ իրենց ցույց տված թվերով։ Այդ թվերը իրականում այլ են, որովհետև սա բացառիկ ընտրություն էր, որտեղ իշխանությունը օրինականացված ճանապարհով գրեթե 1 միլիարդ դոլար գումար է ծախսել, օրինականացված ընտրակաշառք, ասենք, հա, դրան, զուտ ընտրությունների արդյունքների վրա ազդելու համար։ Ընտրությունների արդյունքների վրա ազդելու համար այստեղ եկել են Միացյալ Նահանգներից պաշտոնյաներ, Տրամպն է խոսել, եվրոպացի տասնյակ բարձրաստիճան պաշտոնյաներ են եկել, ինչ որ հայտարարություններ են արվել, որոնք չէին կարող իրենց ազդեցությունը չունենալ հասարակության վրա։ Եվ այդ ազդեցությունով, այդ ամեն ինչով հանդերձ դուք պատկերացնում եք Հայաստանում Տրամպը, եվրոպացի գրեթե բոլոր առաջնորդները, Մակրոնի գլխավորությամբ, Նիկոլ Փաշինյանը 1 միլիարդ դոլարը եւ վարչական ռեսուրսը հավաքել է 49.7%։ Սա շատ խայտառակ թիվ է նման աջակցություն ունեցող, քարոզչական նման աջակցություն ունեցող իշխանության համար։ Ընդդիմության արդյունքները իհարկե լավը չեն, այնպես չի, որ այդտեղ էլ շատ գոհացնող բան կա։ Բայց ինձ որպես Հայաստանի քաղաքացի, եթե քաղաքական շահը մի կողմ ենք դնում, քաղաքական թիմի շահը մի կողմ ենք դնում, հա, այս իրավիճակը հուսադրում է եւ ցույց է տալիս, որ ժողովուրդը ընտրել է այս իրավիճակից դուրս գալու ճանապարհը։ Այո, հիմա թվի տարբերությունը շատ մեծ չէ, բայց մի բան գլխավոր արձանագրումը սա է, Փաշինյան չունի մեծամասնության աջակցությունը, ինչը ինքը ուներ անգամ 2021-ին։ Պարոն Մուրազի, այս ընտրությունները հաճախ համեմատում են 1996 թվականի ընտրությունների հետ։ Ձեր կարծիքով ինչու են ձեր նշած հանգամանքները իհարկե կարևոր են, բայց տեղի են ունեցել նաև ընտրակեղծիքներ։ Ինչու են այդքան շատ ընտրակեղծիքները այս ընտրություններում։ Սովորաբար ես նախորդ եթերներից մեկում խոսելով Հայաստանում այս ընտրությունների մասին, հիշեցի սովետական առաջնորդներից մեկի խոսքը, որը հնչում է այսպես, որ երբեք այսպես չէր եղել եւ ահա կրկին։ Այսինքն երբեք այսպիսի խայտառակ ընտրություններ չէին եղել, բայց դրանք կրկնվեցին։ Գիտեք, մեծ հաշվով սա մեկին մեկ ավելի շատ, ես չէի համեմատի 96-ի հետ, որտեղ այնտեղ պատկերը ավելի բան էր, ավելի վուլգար էր։ Ավելի շատ սա նման է 2017 թվականի ընտրություններին։ Նախ ընտրական մեխանիզմը գրեթե նույնն էր, այն ժամանակ կան ռեյտինգային թեկնածուներ, հիմա չկան, միայն ռեյտինգային թեկնածուների հանգամանքը չկա, մնացածով գրեթե նույնն է, եւ իշխանության գործողություններով գրեթե նույն վիճակն է, եւ մասնակցության թիվն է նույնը, իշխանության ստացած թվերն են նույնը, այն ժամանակ 770 հազար է եղել, հիմա 726 հազար, մասնակցության թիվը մի 50-60 հազար տարբերությամբ նույնը, եւ ստացված պատկերը ըստ էության նույնն է, եթե կուսակցությունների անունները, դաշինքների անունները հանենք։ Եվ այս իմաստով մենք ունենք 17 թվականի իրավիճակ, որը հուշում է, որ Փաշինյանի համար, ինչպես 17 թվականին ձևավորված կառավարության համար, հանգիստ ժամանակ չի լինելու, իրենք անդադ խնդիրների մեջ են լինելու, եւ կառավարության իշխանության կորուստը սարերի հետևում չէ։ Սա քավլիցի չեմ ասում որպես Հայաստան դաշինքի ներկայացուցիչ, չեմ ասում, որ հայ հենց մենք հեսա հեռացնելու ենք մի տարի հետո, չգիտեմ, կես տարի հետո կամ 2 տարի հետո։ Հեռացնողները գուցե լրիվ ուրիշ ուժեր լինեն։ Եվ կարող է, ասենք, մի տարի հետո չլինի, 6 ամիս հետո լինի, կարող է 1.5 տարի հետո լինի, բայց Փաշինյանը արդեն չունի խաղաքարտեր։ Կարմիր գծերն անցել է։ Չէ, կարմիր գծերը վաղուց էր անցել, Փաշինյանը կարմիր գծեր ընդհանրապես չունի, չգիտի ինչ է կարմիր գիծը։ Չէ, Փաշինյանը արդեն մարված խաղաքարտ է, փաստաթղթավորված ընտրության արդյունքներով, իր տերերը հասկանում են, որ ինքը այլևս հանրության մեծամասնության աջակցությունը չունի։ Իր տերերի մեջ մտնում է նաև Ալիևը, որը խաղաղության պայմանագրի ստորագրման մասին խոսելիս ասում էր, ես ուզում եմ ոչ թե Փաշինյանի, այլ հայ ժողովրդի հետ կնքել այդ պայմանագիրը։ Իսկ հայ ժողովրդի հետ ո՞նց, հո Ալիևը չի գալու անհատապես կնքի։ Ինքը սպասում էր ընտրությունների արդյունքներին, որով ակնկալում էր, որ քաղաքացիական պայմանագիրը եւ Նիկոլ Փաշինյանը կստանան 50+ աջակցություն, եւ արդեն 50+ աջակցություն ունեցող ուժի ստորագրած թուղթը լինելու էր հայ ժողովրդի ստորագրած թուղթը։ Հիմա Փաշինյանի օրակարգերը չունեն մեծամասնության աջակցություն։ Լավ, իշխանության ներկայացուցիչները ասում են 0.3%, ուզում են 0.05%-ով պակաս լիներ 50-ից։ Ցանկացած ընտրական պրոցես հուշում է, որ սա էլ պիտի խոսենք, վերջում կանդրադառնամ, որ 50+-ը հնարավորություն ունի ասելու, որ ինքը ունի հանրային աջակցություն։ 50 մինուսը չունի նման հնարավորություն։ Իսկ այն ինչ որ մենք այսօր ունենք, որ 50 մինուսը առանց կոալիցիայի կառավարություն է ձևավորում, սա խոսում է նախորդ իշխանության թողած այլանդակ օրենսդրական ժառանգության մասին, որի մասին ընդդիմադիր ուժերը, եթե անկեղծ են իրենց նպատակներում, պիտի խոսեն, պիտի ասեն, որ այս այլանդակ ընտրական օրենսգիրքը եւ սահմանադրական այս բարեփոխումները, սահմանադրությունը 2015-ին ընդունված, հաճախ նաև կեղծիքներով, հա, ըստ եղած փաստերի այն ժամանակվա, պետք է հրաժարվել սրանից, որովհետև սա խլել է ժողովրդի ընտրելու իրավունքը եւ կառավարության ղեկին գտնվող ուժին տվել է հնարավորություն, լինելով փոքրամասնություն, պահել իշխանությունը։ Սա աշխարհի ներողություն որևէ երկրում նման փորձառություն չկա։ Տեսեք, եվրոպական բոլոր երկրներում, այո, որևէ ուժ 50+% գրեթե չի հավաքում, բայց բոլորը կոալիցիա են կազմում։ Այսինքն առանց կոալիցիայի նաև իշխանություն չեն ստանում։ Այսինքն որևէ ուժի հետ գնում են կոմպրոմիսի, զիջումների, չգիտեմ, պաշտոններ են զիջում, ծրագրերի կետեր են զիջում, եւ այդ զիջման արդյունքում գալիս են կոմպրոմիսի, կառավարություն են ձևավորում։ Մենք ունենք ընտրական օրենսգիրք, որը ասում է դուք կարող ես լինել փոքրամասնություն, անգամ 40%, անգամ 30%, օրինակ բերեմ, ասենք որևէ ուժ իշխանության է, ունի 30% ընտրություններում աջակցություն, եւ ասենք կան ընդդիմադիր մի շարք ուժեր, որոնք 1%-ը չեն հաղթարել, ասենք կան 2-3 ուժ, որոնք ամեն մեկը 7-8% են ստացել։ Էլի այս 30%-անոցը իրավունք է ստանում կառավարություն ձևավորել։ Սա աբսուրդ է, ասենք աշխարհում, աշխարհի որևէ երկրում նման կարգավորումը չի կարող ընդունելի լինել։ Ու սրա մասին պիտի խոսալ նաև հիմա, պիտի խոսալ, պարտավորություն վերցնել, որ մենք պիտի հրաժարվենք այս կարգավորումից, եթե իշխանություն է փոխվում։ Սա այլանդակ համակարգ է, որից առատորեն օգտվում է որևէ կարմիր գիծ չունեցող Նիկոլ Փաշինյանը։ Այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը ստացել է 49% եւ ավել ձայն։ Ժողովուրդը այս ընտրություններում Փաշինյանին մանդատ տվել է, եթե այո, եւ ինչ մանդատ է։ Ինչի մանդատ, որը իր ասած օրակարգերին մանդատ չի տվել։ Տեսեք, ժողովուրդը վերացական հասկացություն է։ Ընտրական պրոցեսում մենք ժողովուրդ կարող ենք հասկանալ այն հատվածը, ժողովրդի կամք հասկանալ են, որ 50+ է, որ դու համարես, որ մեծամասնությունը այդպիսի օրակարգի աջակցում։ 50+ չունի այս մարդը, այսինքն ժողովուրդ ասվածը Նիկոլ Փաշինյանին նման մանդատ չի տվել։ Իր որևէ օրակարգին այդ մանդատը չի տվել։ Դա վերաբերում է խաղաղության անվան տակ Ադրբեջանի ենթակայության տակ հայտնվելուն, դա վերաբերում է եկեղեցու դեմ հակասահմանադրական ապօրինի իր պլաններին, դա վերաբերում է բոլոր այն նախաձեռնություններին, որ իրենք որպես ընտրական նախընտրական ծրագիր ներկայացրել են հանրությանը։ Հենց Փաշինյանն էր ասում, եթե ես սահմանադրական մեծամասնություն չստանամ, սեպտեմբերին պատերազմ է Փաշինյան, դու չունես սահմանադրական։ Հիմա եթե չունի, այսինքն ժողովուրդը սպասի հոկտեմբերին կլինի պատերազմ, չէ, սա հումոր էր, պատերազմ կարող է լինել, ինչ տեսքով։ Տեսեք, Նիկոլ Փաշինյան չունի սահմանադրական մեծամասնություն եւ չունի 50+ աջակցություն, ինքը հայ ժողովրդի կամքը, որը դրսևորվել է ընտրություններում, մի ձև կարող է կոտրել՝ պատերազմով։ Այսինքն այդ իր ցավալի զիջումները պատերազմի սոուսով անցկացնել։ Այսինքն շեղել ժողովրդին։ Բայց ես ձեզ ասեմ, ընտրության արդյունքները ինչով են ոգևորում, որ մարդիկ արդեն շատ բան տեսնում են։ Մեծամասնությունը առնվազն տեսնում է։ Տեսեք, այնտեղ ասում են, օրինակ ասում են, դե Փաշինյանին ուղեկցող էսկորտ կուսակցություններ կան, որոնք ինչ-որ թվեր են ստացել։ Ես ասում եմ, այդ թվերն էլ Փաշինյանին չեն աջակցում։ Ինչու՞։ Որովհետև տեսեք, ես դրել համեմատել եմ 2021-ի եւ 26-ի ընտրությունները, Փաշինյանի էսկորտ կուսակցությունները, խոսքը Արամ Զավենի, Սարգսյանի, Բաբաջանյանի, Շիրինյանի, որոնք 21-ին էլ են մասնակցել։ Այդ ուժերը, ուրեմն, 21-ին ստացել են ավելի շատ ձայն, քան 2026-ին։ 2026-ին, երբ որ Նիկոլ Փաշինյանը այդ արտաքին միջամտության նարատիվը առաջ է բերել Ռուսաստանի եկող իբրև թե հիբրիդային պատերազմը, այս մարդկանց, այս ուժերին Արամ Զավենի, Սարգսյան, Շիրինյան, Բաբաջանյան, նրանց ընտրողների այն հատվածը, որը կողմ էր Փաշինյանին, բայց նրանց հետաքրքրության համար այս մարդկանց էր ձայնը տվել, նրանք բոլորը գնացել քվեարկել են Նիկոլ Փաշինյան 2026-ին։ Եվ ովքեր այսքանից հետո, այս նարատիվներից հետո քվեարկել են այս ուժերին, խոսքը մոտ մի 30,000, 30,000-ից մի փոքր ավել մեր հայրենակիցների մասին է, նրանք որևէ պարագայում Նիկոլ Փաշինյանին չեն ընտրի, այսինքն Փաշինյանի օրակարգը չեն ընտրի։ Այլ բան, որ այս մարդիկ Փաշինյանից պակաս վատ կերպարներ չեն, բայց այդ մարդկանց համոզմունքը սա է եղել, որ իրենք քվեարկում են այս մարդկանց, բայց ոչ Նիկոլ Փաշինյանին։ Դա եւս ոչի մերժման ձև է Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, այսինքն դրա համար Փաշինյանը ստացել է լիարժեքորեն իր ձայները, պլյուս դրան վարչական ռեսուրսով եկած ձայներ եւ ոչ մի ձայն ինքը չի կորցրել։ Եւ դրանով հանդերձ ինքը ստացել է իրենց տված թվերով 49.7, այսինքն ոչ մեծամասնություն աջակցում։ Պարոն Մուրազի, երեկ ԿՀ-ի դիմաց անցկացվող այդ ակցիայի շրջանակում 6 կուսակցություն համատեղ հայտարարությամբ հանդես եկան, որում մասնավորապես ասվում է. երկրում իրավիճակի հետագա ցանկացած էսկալացիայի ողջ պատասխանատվությունն ամբողջությամբ ընկնում է Նիկոլ Փաշինյանի եւ նրա վարչախմբի վրա։ Ինչ է սա նշանակում, ինչ էսկալացիայի մասին է խոսքը? Այս բանը ես չեմ պատկերացնում ինչի մասին է խոսքը, բայց 6 ուժեր հայտարարություն են արել։ Այդ հայտարարությանը, եթե այդ ուժերը բոլորը միասին չեն ուզում, որպեսզի այդ հայտարարությանը նմանվի, հիշում եք պատերազմի օրերին մի բան, կարճ տեսանյութ կար, որտեղ մի աղջիկ դիմում էր իր ընկերոջ, ասում էր, ինչ կասես իմ հետևորդին, ասում էր, թող լավ ըլլեն, հորս արև։ Հիմա եթե չեն ուզում, որ այս 6 կուսակցությունների հայտարարությունը նմանվի թող լավ ըլլեն, հորս արև, կամ աշխարհին խաղաղություն լինի, ջհանդամ թե պատերազմ չի լինի տրամաբանությանը, պետք է լինեն գործողություններ, այսինքն պիտի ասվի ինչ է արվելու։ Այստեղ իհարկե գլխավոր դերը ուժեղ Հայաստանինն է, որովհետև առաջին ընդդիմադիր ուժը ինքն է եւ ամենաշատ ձայներն իրենք ունեն։ Ես չգիտեմ դա ընդհանուր կուսակցական դաշինքի հետ համաձայնեցված է թե ոչ, բայց երբ որ մենք լսում ենք իրենց ներկայացուցիչներին, ինձ մոտ տպավորություն, որ իրենք չեն պլանավորում փողոցային պայքար։ Երեք, երկու տարբեր ներկայացուցիչ, ընդ որում առանցքային ներկայացուցիչ, այնպես չէր ասեք, ուղղակի աջակից։ Կուսակցության մեկ առնվազն կառավարման խորհրդի անդամ է կուսակցության, հայտարարել են, որ փողոցային պայքար իրենք չեն դիտարկում, ինչ ասեն են, որ փողոցային պայքար լինի, շատ զոհեր կլինեն։ Ես չգիտեմ որտեղից է այդ վստահությունը։ Ավելին, ես կարծում եմ Փաշինյանը իր 50 մինուս ստացած ձայներով ուժ կիրառելու լեգիտիմություն այլևս չունի եւ շատ դժվարությամբ է կարողանալու ուժ կիրառել կամ դրա տակից դուրս գալ։ Դրա համար պիտի սպասենք գործողությունները, որտեղ այնտեղ մի ուժի, եթե միայն Հայաստան դաշինքի մասին խոսք գնար, ես կարող էի ասել, որ, ասենք, չգիտեմ, այսպես եմ տեսնում կամ այսպիսի քննարկում ա եղել կամ այնպիսի։ 6 ուժերի մասին է խոսքը, էլի եմ ասում, եթե չեն ուզում իրենց հայտարարությունները նմանվեն, թող լավ ըլնեմ հորս արև բանի տրամաբանությանը, պիտի ասեն գործողությունները որն է։ Իսկ ընդդիմությունը, ձեզ անկեղծ ասեմ, մտածելու տեղիք ունի, որովհետև եթե այս իրավիճակից հավաքական ընդդիմությունը չի կարողանում ելքեր առաջարկել կամ պայքարի ճանապարհ, ես չեմ ասում, ասենք, ընդդիմության առաջարկը պետք է լինի այնպես, որ այ վաղը գնում ենք ու Նիկոլ Փաշինյան հեռանում է։ Ես միշտ այդ վաղերին դեմ եմ եղել, երբ որ վերջնաժամկետ է դրվում, որովհետև դու չգիտես զարգացումները։ Այո, դու կարող ես, այո, նպատակ ունեն, դու կարող ես քո գործողությունները պլանավորես ինչ որ ժամանակացույցով, բայց որ ասել Նիկոլը վաղը ինչ կանի, դա դժվար է ասել։ Դու քո անելիքների մասին խոսի։ Եթե ընդդիմությունը հավաքական չի կարողանում ժողովրդին բերել համոզմունքի, որ այս ընդդիմադիր ուժերը շարունակում են պայքար ու այդ պայքարը ռեալ է, անկախ նրանից այս պահին Փաշինյանը կարողանում է կառավարություն ձևավորել թե ոչ, ապա գալու է փուլ շատ կարճ ժամանակում, որտեղ մենք տեսնելու ենք ընդդիմության, ընդդիմադիր դաշտի, նաև ընդդիմադիր դաշտի վերաձևավորման փուլ, որտեղ ընդ որում նախանշանները կարող են լինել, դա կարող է լինել քարոզչական հնարք, բայց ես չեմ մեղադրի այդ մարդկանց, եթե իրենք օգտագործեն, որ ընտրություններին չմասնակցած ուժերը կգան ասպարեզ, կասեն, այ մենք չենք մասնակցել ընտրություններին, օրինակ Հայրենիք կուսակցությունը հայտարարությամբ չի մասնակցել ընտրություններին։ Իրենք կարող են գալ ասպարեզ, ասել մենք չենք մասնակցել ընտրություններին, մենք ձեր պատկերացրած լուծումները չենք կիսել, չենք խանգարել ձեզ, բայց հիմա առաջ ենք գնում։ Առաջ ենք գնում, ընդ որում մի բան, մի իրավիճակ պետք է հասկանալ։ Սա ընդդիմադիր ուժերը պիտի հասկանան։ Առանց ընդդիմության ոչնչացման հնարավոր չի նոր ընդդիմություն ձևավորվի։ Դրա համար ընդդիմությունը շատ լուրջ պիտի մտածի եւ անի այնպիսի առաջարկ, որին հասարակությունը հավատա, որ այդ առաջարկը պայքարի առաջարկ է։ Այդ ընդդիմություն մնալու հետ կապված էլ դժգոհություններ կան, ավելի կոնկրետ մանդատ վերցնելու, չվերցնելու հետ կապված։ Ասում են ժողովուրդը, ասում է գնալու եք 5 տարի էլի ելույթներ ունենաք, պարգևավճարներ ստանաք ու արդյունքում ոչ մի բան չի փոխվելու։ Սրա մասին ինչ կասեք, ձեր կարծիքով ընդդիմությանը կուժեղացնի այդ մանդատ վերցնելը, թե հակառակը։ Գիտեք, ժողովուրդը երբեք չի սխալվում։ Ես քարոզիչների մասին չեմ խոսում։ Դու պետք է որպես ընդդիմադիր ուժ ժողովրդին կարողանաս հասցնել կոնկրետ քո քայլի տրամաբանությունը։ Դա կարող է լինել եւ մանդատ վերցնելը, եւ չվերցնելը։ Ասենք կարող է այսօր մարդիկ, ովքեր ասում են, ասենք մանդատ մի վերցրեք, չվերցնեն մանդատները, հետո ասեն, բա այս հնարավորությունը կար, ինչու վերցրեցի։ Կամ այսօր մարդիկ, ովքեր ասում են մանդատ վերցրեք, կարող է հետո տեսնեն ընդդիմության հավաքական ընդդիմության գործունեությունը խորհրդարանում, ասեն, ախպեր, լավ, այդ մանդատը չվերցնեիք, խորհրդարանը գոնե դատարկ լիներ ընդդիմության մասով։ Դրա համար ընդդիմությունը պետք է ասի, ինքը ինչ է անելու։ Ժողովուրդը շատ լավ է անում, որ քննադատում է, որովհետև գիտեք, միայն քննադատությունը, միայն անընդհատ հարցեր տալը որևէ ուժի, կլինի ընդդիմություն թե իշխանություն, հնարավորություն կտա լուծումներ գտնել։ Այս իշխանությունը, բացի նրանից, որ իրենք դավադիր էին, ինչու նաև դեգրադացվեց, որովհետև մի իշխանություն, որին ժողովուրդը սիրում է, այդ իշխանությունը դառնում է, կներեք արտահայտության համար, դեգեներատների իշխանություն։ Ինչու՞, որովհետև այդ մարդկանց ցանկացած սխալ մարսվում է ժողովրդի կողմից։ Գիտեք, ես այս իշխանությանը ում եմ նմանեցնում, իշխանության եւ ժողովրդի հարաբերությունները։ Նմանեցնում եմ ծնողների եւ երեխայի հարաբերության, ասենք պատկերացրեք ծնողներ, որոնք 20-30 տարի իրանց երեխան չեն ունեցել։ Եվ հետո մեկ էլ հրաշքով երեխա են ունենում։ Ու ամենայն հավանականությամբ, իմ հանդիպած հիմնական դեպքերում այդ երեխան պատուհաս է դառնում այդ ծնողների գլխին։ Ինչու՞, որովհետև շատ սպասված երեխա է։ Ամեն ինչ թույլատրում են եւ բոլոր սխալները ծածկում են։ Բոլոր սխալները։ Մեր ընտանիքներում սովորաբար նաև, նու չասեմ շատ դեպքերում, բայց նաև այդպիսի մոտեցում կա առաջնեկ երեխային, չէ, որ շատ ավելի շատ է թույլատրվում իրեն, քան մյուս երեխաներին։ Հիմա Փաշինյանը նման էր դրան, որ ժողովրդին թվաց, թե իր սպասված երեխան է, ինչը այդպես չի, ես դրա հետ համաձայն չեմ, եւ ժողովրդի մի մասին մինչեւ հիմա էլ թվում է, եւ իրեն 18 թվականից թույլ տվեցին բաներ, որ որևէ իշխանության թույլ չէին տա, որովհետեւ այն իշխանությունները հարևանի երեխեքն էին։ Սա իրանց երեխան էր, որին իրենց համոզել էին, որ փողոցով իրենք են բերել իշխանության, այ իրանց սպասված 25-30 տարվա սպասված երեխան էր, որին իրենք պիտի պաշտպանեին այդ հարևանի երեխաներից։ Ու այդ երեխան դարձավ պատուհաս, այս իշխանությունը դառավ պատուհաս սեփական ծնողների, սեփական ժողովրդի գլխին։ Հիմա այս իմաստով շատ կարևոր է, որ Ընդդիմությունը բան չլինի, ասես մի տեսակ չլինի, որ ժողովուրդը քննադատում։ Լավ անում ժողովուրդը քննադատում։ Ես ընդդիմադիր այս պահին ուժի ներկայացուցիչ եմ, ասում լավ է անում ժողովուրդը քննադատում է։ Ընդդիմությունը պիտի պատասխանի։ Հաճախ անարդար քննադատությանը պիտի պատասխանի, որովհետև այո, մարդիկ իրենց կյանքը, ապագան ինչ որ իմաստով վստահել են քաղաքական ուժերին։ Միացյալ Նահանգներում այսպիսի մոտեցում կար պաշտոնյային կամ քաղաքական գործչին, որևէ կարգավիճակ ունեցող մարդու, ասում էին՝ դու պիտի նորմալ վերաբերվես, որ մարդիկ քեզ հայհոյում են։ Եթե չես ուզում քեզ հայհոյեն, դու այդ կարգավիճակը թողնում ես, գնում միանում ես ժողովրդին, դու ես սկսում հայհոյել այդ կարգավիճակը ունեցողին, որովհետև մարդիկ գիտեք դժվարությամբ են ապրում, մարդիկ լիքը խնդիրներ ունեն ու այո, կարող են հաճախ անարդարացի հայհոյել կամ հաճախ արդարացի հայհոյել, ասենք, իշխանության ներկայացուցիչներին կամ ընդդիմության ներկայացուցիչներին։ Այսինքն մարդկանց քննադատությունից պետք չէ նեղվել, այսպես օտարվել, որովհետև մենք պետք է ակտիվ աշխատենք մեր հայրենակիցների հետ, որովհետև մենք մի երկրում ենք ապրում, մենք հայրենակիցներ ենք։ Ինձ համար խիստ, այս եթերը օգտվելով էլ ասեմ, խիստ անընդունելի է թիրախավորումը Նիկոլ Փաշինյանի ընտրողներին։ Խիստ անընդունելի է, որովհետև այդ մարդիկ մենք հայրենակից, ոչ թե իրանք մեր հայրենակիցներն են, մենք իրար հայրենակիցներ ենք։ Ոնց ենք մենք մեզ թույլ տալի 100 հազարավոր մարդկանց պիտակավորել։ Ես համարում եմ, որ այդ մեր հայրենակիցները Փաշինյանի քաղաքական աղանդի զոհերն են։ Դուք արդյոք որևէ պարագայում ճիշտ կհամարեք որևէ վատ բանի զոհի վիրավորելը, չգիտեմ, մեղադրել այդ մարդը։ Հիմա գիտեք, թող նախորդ իշխանությունները լավը լինեին, հասարակությանը քաղաքականապես այնպես կրթեին, քաղաքական դաշտը այնպես ձևավորեին, որ Նիկոլ Փաշինյանի նման պատուհասը տեղ չունենար, այսինքն Նիկոլ Փաշինյանը մաքսիմում կարողանար կլաուզիաներ գրել իր թերթում, մաքսիմում, լավագույնը որ կարող էր անել։ Հիմա քաղաքական էլիտան ա չէ մեղավոր, որ ձևավորել է այնպիսի միջավայր, որ Նիկոլ Փաշինյան վարչապետ է ծնվել։ Անկախ նրանից ով բերեց, ոնց բերեց, բայց այդ միջավայրը թույլ տվեց, որ նա ծնվի։ Հիմա սա անթույլատրելի է քաղաքացիներին մեղադրել, որևէ քաղաքացու, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի ընտրողներին, որովհետև այդ մարդիկ իրենց տեսածը այդպիսին է, այդպես են հասկացել, այդպես են ընկալել, այդպես են ընտրել, դա իրենց իրավունքն է Աստծուց տված, չի կարելի այդ մարդկանց թիրախավորել։ Այլ բան, որ խստագույնս պետք է խոսել ՔՊ-ի վերնախավի մասին, այդ կարծիք ձևավորող սրիկայախմբի մասին, մոտ 150-200 հոգանոց, որ անընդհատ այդ ժողովրդին մոլորության մեջ են պահում։ Պարոն Մուրազի, կցանկանայի մի քիչ էլ արտաքին, հա, ազդեցությունների գործոնի մասին խոսենք։ Ընտրությունների շուրջ առանձին միջազգային արձագանքներ եղել են, սակայն մինչ օրս Մոսկվայից շնորհավորանք չի ստացել Փաշինյանը։ ՌԴ ԱԳՆ խոսնակն էլ խոսել է ընդդիմության նկատմամբ ճնշումների մասին, հա։ Ինչպես եք գնահատում նման արձագանքների ազդեցությունը Հայաստանի ներքաղաքական իրավիճակի վրա։ Որովհետև սա ներքաղաքական չէ, ընտրություններից առաջ էլ ես գոնե խոսել եմ, օրինակ հաճախ իր ելույթներում քաղաքագետ Ազատ Ադամյանն է խոսում, այլ մարդիկ են խոսում։ Հայաստանի ընտրությունները արտաքին քաղաքական գործընթաց էին և շատ ավելի պակաս էին ներքաղաքական։ Դրա համար էր Ռուսաստան, Ամերիկա, ասենք Տրամպը կամ Միացյալ Նահանգների նախագահ Հայաստանի որևէ ընտրությանը այսպիսի մասնակցություն ունեցել է քարոզչական ոչ։ Այնպես որ իրենք ի սկզբանե արտաքին քաղաքական գործընթաց են և ինչ էր, այդ շնորհավորանքներին հետևելով էլ նայում ենք, որ անկախ նրանից, գիտեք, Ռուսաստանը կապ ունի ընդդիմադիր ուժերի հետ թե ոչ, կամ իշխանության հետ Տրամպը կապ ունի թե ոչ, սա աշխարհաքաղաքական պայքար էր դարձել, որտեղ Արևմուտքը կարողացավ փաստաթղթավորել կամ սղացնել իր հաղթանակը, բայց դա լիարժեք հաղթանակ չէ թվով պայմանավորված և դա իրենք հասկացել են և ինչ որ ժամանակ հետո իրենք էլ են փորձելու ազատվել արդեն բալաստ դարձած Նիկոլ Փաշինյանից։ Դա չի նշանակում, որ նորմալ մարդ են փորձելու իշխանության բերել, կարող է ավելի վատին բերեն, այդտեղ հանկարծ չմոլորվեն մեր հայրենակիցները։ Աշխարհաքաղաքական իրավիճակ է, այո։ Ռուսաստանը հասկանում է, որ Հայաստանը հիմա շատ ավելի վտանգավոր է այս տարածաշրջանային իր շահերի համար, քան օրինակ 2021-ին վերընտրվող Փաշինյանի վերընտրությունը տեսած Հայաստանին կամ 2018-ի Հայաստանը։ Բայց Ռուսաստանի գործողությունները ինչ որ իմաստով ուշացած են։ Եվ սա, այո, սա մտահոգություն առաջացնում է, որովհետև ուշացած գործողությունները կարող են ավելի խիստ լինել, բայց այսինքն հետևանքը իրենց համար էլի վատ լինի։ Որովհետև այն ինչ որ իրանք կարող էին անել 1 տարի առաջ, Ասենք, դիցուք, եթե սանկցիաներ են կիրառում, ես մտահոգություններ ունեի, երբ ընտրություններից շատ կարճ ժամանակ առաջ եղավ։ Ինչու՞։ Որովհետև մարդիկ դրա հետևանքները չէին տեսնելու, բայց միևնույն ժամանակ այդ միայն այդ որոշումները հնարավորություն էին տալու իշխանության իրենց շուրջ կոնսոլիդացիան մեծացնել, ինչը մենք տեսանք։ Կոնսոլիդացիան մեծացնել, բայց միևնույն ժամանակ իշխանությանը մի խոսքով վերընտրվելուց հետո, եթե դա տեղի է ունենում, թույլ էին տալու անընդհատ այդ մանիպուլյացիաներ։ Հետո ընտրություններն արդեն անցել են եւ հասարակության դժգոհությունը դժվար է ասել, որ շատ արագ կբերի իշխանության փոփոխության։ Եվ հիմա Ռուսաստանը մի իրավիճակում է, որ սանկցիաները հանելը կլինի պարտություն, որովհետև այն մարդիկ, որոնք ընտրել են Նիկոլ Փաշինյանին, Փաշինյանին համարելու են ինքնիշխան, ասելու են, այ իրական ինքնիշխանը Ռուսաստանին ստիպողը, ճնշողը, հա, եւ աշխարհում են նաեւ այդպես համարելու։ Ռուսաստանը այնպես որ չի կարող շատ արագ սանկցիաները հանել, ինչքան էլ որ ուզենա։ Մյուս կողմից Ռուսաստանը չի կարող նաեւ երկար սանկցիաները պահել։ Ինչու՞։ Որովհետեւ եթե սանկցիաները երկար է պահում, Հայաստանին ինքը մղում է անկյուն, իսկ այդ անկյունում Թուրքիան է, եւ Հայաստանը հայտնվելու է Թուրքիայի գրկում։ Ու իշխանությունը իր պրոթուրքական քաղաքականությունը վարելիս արդեն ժողովրդական դիմադրության չի հանդիպելու, որովհետեւ ասել է ժողովուրդ ջան, Ռուսաստանը ճանապարհները բոլորը փակել է, ասենք ենթադրենք մի տարի փակ է։ Մենք հո սոված չենք մեռնի, ձեզ հո սոված չենք պահելու, պետք է լուծում գտնենք, լուծումը Թուրքիան է։ Դրա համար ռուսների համար մի փոքր ոսկերչական մոտեցում է այստեղ պետք։ Երբ հանել սանկցիաները, որպեսզի չստացվի, թե Փաշինյանը սուվերեններ ու ճնշեց Ռուսաստանին ու Ռուսաստանը ծնկի եկավ, եւ չստացվի այնպես, որ հայ ժողովուրդը, որը ընտրություններում մերժել է 50 պլյուսով Նիկոլ Փաշինյանի օրակարգը, դեմ չլինի, որ Փաշինյանը այդ օրակարգը սպասարկի եւ Հայաստան դնի Թուրքիայի տակ։ Պարոն Մուրազի, ամփոփելով այս ամենը, ինչ կասեք այն ընտրողներին, ովքեր հիասթափված են ընտրությունների արդյունքներից եւ կորցրել են հավատը քաղաքական փոփոխությունների նկատմամբ։ Գիտեք, եթե ընտրողը նայում է այսպես շատ ուղիղ ու նեղ, ասենք նայում է Հայաստան դաշինքի ընտրողի տեսակետից այսպես, եթե նայում է ուժեղ Հայաստանի դաշինքի ընտրողի տեսանկյունից, ինքը հիասթափվելու է։ Բայց հələ սենց նայեք, որպես հայաստանցի, որպես Հայաստանի քաղաքացի նայեք, Հայաստանի քաղաքացիների 50 պլյուս տոկոսը մերժել է Նիկոլ Փաշինյանին, որ այսպես նայում ես, իրավիճակը վատ չի։ Գիտեք, էլի հարցը նրանում չի, որ Նիկոլը կմնա կառավարություն, իրենք պարգևավճար։ Լավ, ասենք թե 6 ամիս էլ ստանան, դրա մասին չի ասում, նայեք այդ լայն որպես հայաստանցի, ոչ կուսակցական պատկանելությամբ, ոչ որևէ դաշինքի կամ քաղաքական ուժի աջակցի տեսանկյունից նայեք ու կտեսնեք, որ դուք 50 պլյուս եք։ Մենք 50 պլյուս ենք։ Եվ մեր այդ 50 մինուս քաղաքացիները, հայրենակիցները, ովքեր դեռ շարունակում են մնալ այդ աղանդի զոհի կարգավիճակում, քաղաքական աղանդի, իրենք գալու են մեր կողմ։ Վաղ թե ուշ իրենց 5-10%-ն էլ անցնի այս կողմ, այդ իրավիճակը պայթելու է։ Չնայած հիմա էլ իրավիճակը պայթյունավտանգ է։ Որևէ իշխանություն, էլի եմ ասում, ինչքան էլ դու ընտրական օրենսգիրք գրես, բան անես, որևէ իշխանություն չի կարող 50 մինուս տոկոս ունենալ, կոալիցիա չունենալ, կառավարություն ձևավորել ու այդ իրավիճակը նորմալ ընթացք ունենա։ Անգամ 2017-ին էլի այս նույն մեխանիզմներով բանը հանրապետական կուսակցությունը 58% կարծեմ ստացավ, բայց միշտ իրենք կոալիցիա են կազմել այլ ուժերի հետ կամ համագործակցության հուշագրեր են ստորագրել եւ կառավարությունը միայնակ չեն ձևավորել։ Ինչու՞, որովհետեւ իրենք հասկանում էին, որ չի կարելի բոլոր քաղաքական ուժերին դուրս թողնել պրոցեսից, հələ իրենք ասում էին, որ 58 պլյուս ունեն, 58 պլյուս տոկոս ունեն։ Այս 50 մինուս տոկոսով կառավարությունը բոլորին խաղից դուրս է թողնում եւ կարծում է հաղթահարելու է այդ իրավիճակը։ Պլյուս Ռուսաստանին է խաղից դուրս թողնում, պլյուս Իրանին է խաղից դուրս թողնում, պլյուս իր տերերից Ալիևը, փոքր օղակի տերերից Ալիևը դժգոհ է, որովհետեւ իր հետ ստորագրած փաստաթուղթը այլևս հայ ժողովրդի հետ ստորագրված փաստաթուղթ չի։ Այսինքն այս սպեկտրով նայեք, այս տեսանկյունից որ նայեք, Հայաստան եւ հայ ժողովուրդը շատ մեծ շանս է ստացել այս իրավիճակից դուրս գալու։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։